Եկեք համեմատենք 4/7-րդ եւ 5/7-րդ կոտորակները։ Ահա, 5/7-րդ։ Ես հիմա խորհուրդ եմ տալիս կանգնեցնել տեսանյութը եւ փորձել ինքներով։ Լավ։ Ինչպես տեսնում եք, մենք ունենք նույն հայտարարը, այսինքն 7։ Եսի ման գցեմ։ Ահա։ Մենք 4/7-րդը կարող ենք գրել 4 անգամ 1/7-րդ։ Իսկ 5/7-րդը 5 անգամ 1/7-րդ մաս կգրեմ 4 անգամ 1.7 եւ 5 անգամ 5 անգամ 1.7 հիմա պետք է որոշել թե որն է ավելի մեծ 4 հատ 1.7-ը թե 5 հատ 1.7-ը հստակորեն 5 հատ 1.7-ն ավելի մեծ է ուրեմն ես այստեղ կգրեմ փոքրի նշանը ինչպես հիշում եք Փոքր ნიშանագրելուց նշանի գագաթը պետք է լինի փոքր թվի կողմը։ Այսինքն 4 7-րդի։ Ահա։ Այս պիսով 4 7-րդը ավելի փոքր է, քան 5 7-րդը։ Կամ 4 3 1 7-րդը ավելի փոքր է, քան 5 3 1 7-րդը։ Լավ, արի մեկ այլ օրինակ դուցանք, բայց այս անգամ մենք նույն հայտարարի փոխարեն կունենանք նույն համարիչը։ Եկեք համեմատենք 3 4-րդը եւ 3 9-րդ թվերը։ Ահա 3/9։ -որդ. Ես կրկին խորհուրդ եմ տալիս կանեսել տեսանյութը եւ փորձել հասկանալ, թե սրանցից ո՞րն է ավելի մեծ։ Լավ։ Ինչպես տեսնում եք, մենք ունենք նույն համարիչը, այսինքն 3։ Ես իմ ակնկալցեմ 3-ը։ Մենք 3/4-ը կարող ենք գրել 3 անգամ 1/4։ Իսկ 3/9-ը արդյունքը 3 անգամ 1/9։ Ահա գրեմ։ 3 անգամ 1/9։ Ահա։ Հիմա պետք է հաշվանալ, թե որն է ավելի մեծ՝ 1/4-ը, թե 1/9-ը։ Ես դա հաշվելու համար գնկարեմ ամբողջներ։ Ա, սա մի ամբողջ։ Հիմա ամբողջը կդինի ուղանկյուն։ Եվ 1-ը ամբողջ կնկարեմ այստեղ։ Ահա։ Հիմա ամբողջի 1/4 մասը գտնելու համար պետք է այն բաժանամ 4 հավասար մասերի եւ ընտրեմ մեկը դրանցից։ Ես հիմա սա կբաժանամ 4 հավասար մասերի։ Ահա այսպես 2 մասի։ Իսկ այսպես 4 հավասար մասերի։ Եվ այս մասը կներկայացնի ամբողջի 1/4-ը։ Իսկ այստեղ ես պետք է ամբողջը բաժանեմ 9 հավասար մասերի։ Այսպես կбаժանեմ 3 հավասար մասերի եւ դրանցից յուրաքանչյուրը բրկին 3 հավասար մասերի։ Ահա։ Ինը հավասար մաս։ Եվ դրանցից մեկը կներկայացնի ամբողջի մեկ 1/9-րդ մասը։ Մեկ ինըրդ։ Հիմա բաց երևում է, որ 1/4-ն ավելի մեծ է, քան 1/9-րդը։ Իկերբ ասած 3 հատ 1/4-ը ավելի մեծ է, քան 3 հատ 1/9-րդը։ Որամեն ես այստեղ կարող եմ արդեն դնել փոքրի նշանը։ 3 հատ մեծիներ արդը ավելի փոքր է, քան 3 հատ 1/4-ը։ Ինչպես հիշում եք, փոքրի նշանի գագաթը պետք է լինի փոքր թվի կողմում։ Այսպես։ 3/4-ը ավելի մեծ է, քան 3/9-ը։ Ես այն ավելի հստակ պատկերելու համար կներկեմ այս ամբողջները։ Այստեղ կներկեմ 3 հատ 1/4, որը ցույցնում է ամբողջի 3/4 մասը։ Ահա։ Իսկ այստեղ քնարկենք 3 հատ 1/9-ը, որը պիսի ստացվի ամբողջ 3/9-որդ մասը։ Հիմա դուք հստակ տեսնում եք, որ 3/4-ը ավելի մեծ է, քան 3/9-ը արդեն։ Այսպեսով, երբ գոտորակի հայտարարը մեծ է, այն ավելի փոքր է։ Իսկ երբ համարիչն է մեծ, գոտորակն ավելի մեծ է։